թյուր կարծիք կա, որ ընդդիմադիր դաշտում կամ ավելի ճիշտ ազգային դաշտում կան անհամաձայնություններ, որտեղ անհաշտ են, որտեղ ինչ որ բան չեն կիսել իրար հետ, ես չեմ կարող ասել, բայց ես տեսել եմ, որ Արցախի ներկայացության շենքում Արցախի շուրջ լսումների ժամանակ տիրում էր անասելի այսպես հանգիստ, հանդարտ, կոնսոլիդացնող գործոններ Արցախը բոլորին։ Այո, միավորված, իրենց անելիքը իմացող, այսպես մարդիկ էին։ Չկար այդտեղ ոչ մի անհամաձայնություն եւ գիտեք, ինչքան էլ այս իշխանությունները փորձեն օրինակ հասնել Գերմանիա հակառակը ասելու ներքին լսարանի համար, որտեւ իր խոսքը հիմնականում ներքին լսարանին էր ուղղված, միևնույն է, ես վստահեցնում եմ, որ Արցախի հարցի շուրջ կարծես սոսինձ լինի Արցախի հարցը եւ կարող է շատ արագ նույնիսկ տարբեր հարցերում անհամաձայնություններ ունեցող ուժերին բերել, միտեղ նստացնել եւ այդ քննարկումները կամ որոշումները տեղի ունենան շատ բարի դրացիական, նպատակասլաց, այսպես ու իրար հետ հաշտ, համերաշխ ինչ որ մթնոլորտում։